Թեև ապրիլի 2-ի ընտրություններին ընդառաջ մամուլում հնարավոր ընտրակաշարքի մասին լուրեր են շրջանառվում, մինչ օրս հարուցված քրեական գործեր չկան, տեղեկացան հատուկ քնչական ծառայությունից։ Ընտրակաշարքի մասին լուրերը, սակայն, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ուշադրության կենտրոնում են, ով այս օրերին մարզից մարզ այցեր կատարելով անդրադառնում է առաջիկա ընտրություններին, իսկ Արմավիրի ոստիկանների հետ հանդիպմանը պնդեց ընտրակաշարքը դժվարապացուցվող երևույթ է։ Ես չեմ կարծում, որ նրա դեմ առնելը անհնարին, եթե իր համայնքում համայնքային ոստիկանության աշխատակիցը տիրապետում է իր քաղաքացիներին, ես համոզված եմ, որ կլինեն մարդիկ, որոնք և հայտարարություն կտան և կպնդեն, և մենք մեր ֆունկցիան կարող ենք կատարել։ Տարիներ շարունակ ընտրությունները դիտարկած ասպարես լրագրողական ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանի խոսքով, մինչդեռ քաղաքական կամքի դեպքում ոստիկանությունը ընտրակաշարքի դեպքերը կբացահայտի, անգամ եթե ոստիկանական բաժին գնացող և հանցագործության մասին հայտնող քաղաքացիներ չլինեն։ Ի հակառակ այն մտքին, թե պիտի կողմերը խոսեն և այլն և այլն, ապա շատ այլապես շատ դժվար է բացահայտել։ Ես հարցնում եմ, եթե ասենք փողոցում կացինը գլխի մեջ դիակ են գտնում, այդ դիակը գնում ծուցկունք է տալիս, բացադրություններ է տալիս, որպեսզի սկսեն այդ գործը հետաքննել, դերական գործ արուցել և ի վերջո բացահայտել հանցագործությունը, ակնհայտորեն իշխանության շահերի մեջ չէ, որ իրավապահ համակարգը լրջորեն զբաղվի դրանով։ Լևոն Բարսեղյանի կարծիքով, եթե իշխանության վերին օղակներից հրաման լիներ բացահայտել ընտրակաշարքի դեպքերը, այսօր հանրությունը նախորդ ընտրություններից տասնյակ հարուցված քրեական գործեր և դատավարություններ կհիշեր, մինչդեռ դրանք հատուկ են տեն եղել, եղածներն էլ կարճվել են։ Ճիշտն ասած, ժողովրդավարական պետության մեջ այդ հրահանգի կարիքը չպիտի լիներ։ Իրավապահ համակարգը օրենքով վերապահված իր պարտականությունները պիտի կատարեր, պիտի կանխարգելեր, խափաներ և տաք հետքերով բացահայտեր, առավելևս հանցագործությունից հետո հանցագործությունը բացահայտեր։ Մեր իրականության մեջ իրավապահ համակարգը ուղիղ ենթարկվում է գլխավոր պաշտոնյային, դա Բաղրամյան 26-ում նստող Սերժ Սարգսյանն է։ Իր փորձից Լևոն Բարսեղյանը տասնյակ դեպքեր է հիշում, երբ լրատվամիջոցի հրապարակումներից հետո իրավապահ համակարգից նամակներ են ստացել, որտեղ քննիչները խնդրել են առավել մանրամասն հայտնել, թե լրագրողն ընտրակաշարքի այդ ինչ դեպքի մասին էր լսել կամ գրել։ Փոխարենը Բարսեղյանի խոսքով իրենք պետք է ջանքեր թափեին։ Խնդրում են, որ մենք իրենց պարտականությունների մի մասը կատարենք, չեն ասում, որ խնդրում ենք մեր պարտականությունների մասը կատարենք։ Ասում ենք, խնդրում ենք մեզ տրամադրեք այս տեղեկություն, ապացույցներ են ուզում։ Մենք իրենց փաստահավաք խումբը չենք, եթե այդ լիազորությունը ունենայինք, ուզենայինք ստանձնել այդ լիազորությունը և ունենայինք, այդ ուրիշ հարց։ Իրազեկ քաղաքացի կազմակերպության ղեկավար Դանիել Յոանիսյանի խոսքով, հատկապես վերջին ընտրություններին դիտորդներն իրենց պարտականությունները լավ կատարել են, բայց չեն կարող ընտրությունից առաջ գաղտնալսել այսպես կոչված թաղային հեղինակությունների հեռախոսազրույցներն ու բացահայտել ընտրակաշարքի դեպքերը, մի գործառույթ, որ ըստ Յոանիսյանի ոստիկանությունը չի կատարում նաև ապրիլի 2-ին ընդառաջ։ Երբ որ տենց ահազանգեր են ստանում, ինչ պետք է անի նորմալ երկրի իրավապահ մարմինը, քրեական գործ արուցի, առայժմ ոչինչ չհայտարարի, սկսի գաղտնալսել, սկսի գաղտնի, չգիտեմ, տեսախցիկներ, ձայնալսող սարքեր տեղադրել շտաբերում, լսի ինչ է տեղի ունենում, հավաքի փաստեր, մտնի հետո արդեն խուզարկությամբ, արդեն ավելի բացահայտ մտնի խուզարկությամբ, վերցնի ցուցակները, որոնցում գրված է, թե ով ինչքան գումար է վերցրել և ում վրա ինչ լծակ կա։ Տեսեք, եթե ոստիկանությունը այս փուլում դա անի, դա շատ ուժեղ կփոխի նախընտրական միջավայրը։ Իդեպ Արմավիրում ընտրակաշարքի մասին տարածվող լուրերի մասին խոսելուց հետո Վլադիմիր Գասպարյանը պնդեց, որ ոստիկանության վրա անարդար քարնետողների պակաս չկա։ Դեպի ոստիկանություն քարնետողներ կա, այսօր արդեն կա, չարդարացված, բայց կա, վաղը ավելի չարդարացված երույթներն էտ ավելանալու են, քարը մեր կողմը նետել են, վաղը չէ միսօր էլ ավելի շատ, էն միսօրը էլ ավելի շատ,